Վրաստանում սեզոնային գրիպի դեմ պատվաստումները կսկսվեն հոկտեմբերի երկրորդ կեսից, տեղեկությունը տարածել է առողջապահության նախարարությունը։ Գործակալության տվյալներով իմունացման պետական ծրագրի շրջանակներում Վրաստանն արդեն գնել է պատվաստանյութի 200 000 դեղաչափ։ Պետական ծրագրի շրջանակներում գրիպի վիրուսի դեմ պատվաստումը կիրականացվի անվճար ռիսկային խմբերի համար՝ շաքարային դիաբետով, հիվանդներ դիալիզի վրա գտնվող անձինք, հեպատիտ C ունեցող մարդիկ, միավ ձիահով վարակված անձինք, 60 տարեկան և բարձր տարիքի անձինք, հղի կանայք, հանրակրթական ուսումնական հաստատությունների ուսուցիչներ եւ այլոք։ Հոկտեմբերի երկրորդ կեսից պատվաստանյութը հասանելի կլինի իմունական խարգելման ծառայություններ մատուցող հաստատություններում, որոնց ցանկը կհրապարակվի հիվանդությունների վերահսկման եւ հանրային առողջապահության ազգային կենտրոնի կայքում։ Այս մասին նշված է հաղորդագրության մեջ։